Բարև ձեզ, անցնող շաբաթվա ամփոփ տեղեկատվությամբ օրլրատվականի կիրակնօրյա թողարկումն է եթերում։ Արցախը նոր նախագահ ունի, այսօր Սամվել Շահրամանյանը ստանձնեց պաշտոնը հանդիսավոր երթմամբ։ Արցախի հանրապետության մեծարգո նախագահ պարոն Ղուկասյան, Արցախի հանրապետության մեծարգո նախագահ պարոն Սահակյան, Արցախի հանրապետության մեծարգո նախագահ պարոն Հարությունյան, Արցախի հանրապետության մեծարգո նորընտիր նախագահ պարոն Շահրամանյան, մեծարգո պարոն Իշխանյան, հարգելի պատգամավորներ, սիրելի հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, Համաձայն Արցախի Հանրապետության Սահմանադրության, այսօր 2023 թվականի սեպտեմբերի 10-ին հրավիրվել է ազգային ժողովի հատուկ նիստ, նվիրված Հանրապետության նախագահի պաշտոնի ստանձնմանը։ Հատուկ նիստին մասնակցում են 30 պատգամավոր։ Նիստը իրավասու է սկսել իր աշխատանքները։ Ազգային ժողովի հատուկ նիստին մասնակցում են Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի և կառավարության անդամներ, դատական համակարգի պահանջատուներ, Ստեփանակերտի քաղաքապետը և շրջանային վարչակազմերի ղեկավարները, քաղաքական կուսակցությունների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, հարգելի պատգամավորներ, տիկնակ և պարոնայք, Արցախի Հանրապետության Սահմանադրության համաձայն 2023 թվականի սեպտեմբերի 9-ին Ազգային ժողովի կողմից ընտրված Հանրապետության նախագահը ընտրվելու հաջորդ օրը պաշտոնը ստանձնում է Ազգային ժողովի հատուկ նիստում ժողովրդին տրված երթմամբ։ Ուստի և առաջնորդվելով Ազգային ժողովի կանակարգ օրենքով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնի ստանձմանը նվիրված Ազգային ժողովի հատուկ նիստը հայտարարվում է բացված։ Նախագահի երթման արարողության համար խնդրում եմ ներս բերել Սահմանադրությունը և 17-րդ դարի ավետարանը։ Տիկնայք և պարոնայք, Հանրապետության նախագահի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ երթման համար հրավիրվում է Արցախի Հանրապետության նորընտիր նախագահ Սամվել Շահրամանյանը։ Խնդրեմ։ Ստանձնելով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը երթվում եմ անվերապահորեն կատարել Սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել Հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, իբարս Արցախի Հանրապետության և իբարորություն Արցախի ժողովրդի։ Oh,
հատուկ դիստի հարգարժան մասնակիցներ, թույլ տվեք ձեր բոլորի անունից Սամվել Շահրամանին շնորհավորել Արցախի Հանրապետության նախագահի պաշտոն ստանձնելու կապակցությամբ և մաղթել նոր հաջողություններ իբարս մեր երկրի և մեր ժողովրդի։ Հարգելի ներկաներ, Արցախի Հանրապետության նախագահին օրհնանքի խոսք ունի Տեր Մինաս քահանա Մովսեսյանը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եգեսցե արքայություն քո, եղիցին կամ քո, որպես երկինս և երկրի, ըս հաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ ըս պարտիս մեր, որպես եմեք թողունք մերոց պարտաբանած, և մի տանիր ըս մեզ փորձություն, այլ փրկյաս մեզ իչարե, զի քո արքայություն և զորություն և փառք, հավիտյանս ամեն, պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, զնորոք ընտրյալ նախագահ Արցախի Հանրապետության, պահյա, պահպանյա, ընդվանյա, Սուրբ և պատվական Խաչիվտքով ի խաղաղության, փրկյա հերևելի և հաներևույթ թշնամուն, արժանավորյա գողության փառավորելս քեզ, ընդհոր և ընսփոխվույթ, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն, շնորհավորանքը աստվածային օրհնությունը խնդրեցինք և օրհնանքի խոսքը ընթերցենք Արցախի թեմի հոգևոր առաջնորդի։ Մեծարգո Տիար Շահրամանյան, հանուն Արցախի թեմի հոգևոր դասի և հավատավոր մեր ժողովրդի, մեր անկեղծ շնորհավորանքներն ենք բերում ձեզ Արցախի Հանրապետության նախագահի պատասխանատու պաշտոնում ընտրվելու կապակցությամբ, Արցախի համար փորձություններով և տեսանելի խոչընդոտներով լի այս ժամանակաշրջանում ձեր վրա են սևերված բոլոր արցախցիների հայացքները, ովքեր հույսով սպասում են կամավորաբար հանձն առած իրենց նեղությունների ու զրկանքների դրական հանգուցալուծմանը, իրապես ծանր է լուծը, բայց քրիստոնյայի համար ցանկացած լուծ դառնում է քաղցր և տանելի, եթե այն կրում է սիրով և հանուն սրբազան գաղափարի։ Քաջատեղյակ լինելով ձեր նախընթաց ճանապարհին և Արցախի պետականաշինության գործում ունեցած մեծ ավանդին համոզված ենք, որ միևնույն նախանձախնդրությամբ պիտի շարունակեք ծառայել մեր ժողովրդին նաև այս նոր պաշտոնում։ Արդեն 32 տարի է, ինչ արցախցիները կանգնած են հայ ժողովրդի գոյության և արժանապատվության պայքարի առաջնագծում և բազում զրկանքներ ու տարապանքներ են կրել ու դեռ շարունակում են կրել։ Բազմավաստակ մեր ժողովուրդը այսօր ամեն ինչից առավել կարիք ունի սիրո և անկեղծության և առաջին հերթին իր երկրի ղեկավարների կողմից։ Արցախի քաղաքական դաշտում առկա համերաշխության և միասնականության մթնոլորտը պետք է դառնա մեր պայքարի ամուր հիմքը և ողջ հայության համախմբան շարժիչ ուժը։ Ուստի այսօր մենք ուժից ու համարձակությունից ավելի կարիք ունենք իմաստության, որովհետև առանց իմաստության ամեն ինչ կարող է փոխարկվել չարիքի։ Սուրբ Գիրքը մեզ ուսուցանում է, որ կատարյալ իմաստության սկիզբը Աստծո հանդեպ ունեցած երկյուղն է, առաստված ամուր հավատքը և մաքուր խիղճը ամուր պարիսպեն յուրաքանչյուր մարդու և ազգի համար, եթե Աստված չշինի տունը, զուր են աշխատում այն շինողները, եթե Տերը չպահպանի քաղաքը, զուր տեղն են հսկում պահապանները։ 127-րդ Սամոսի ազգեղեցիկ տողերից ներշնչված աղոթում ենք, որ դու կարողանաք իմաստությամբ
եւ խոհեմությամբ թեթեւացնել մեր երկրի հոգսը, ապահովել արցախայության խաղաղ կյանքը իր աստվածապարգև հայրենիքում։ Աստված օրհնի ձեր նոր առաքելությունը օրհնությամբ Արցախի թեմի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյան 10 սեպտեմբերի 2023 թիվ քաղաք Ստեփանագերդ։ Շնորհակալություն Տեր մին ասկանա։ Հարգելի պատգամավորներ, տիկնայք եւ պարոնայք, Նեցարգո պարոն նախագահ, Արցախի Հանրապետության ազգային ժողովի եւ անձամբ իմ անունից եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ Արցախի Հանրապետության նախագահի բարձր պաշտոնում ընտրվելու եւ պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Համոզված եմ, որ ձեր կենսափորձը, գիտելիքն ու մարդկային որակները կծառայեցնեք համազգային նպատակների իրականացման ու ազգային միասնության եւ պետականության ամրապնդմանը, ի նպաստ Արցախի Հանրապետության զարգացման եւ ի բարօրություն հայ ժողովրդի։ Այս կարեւոր առաքելության ճանապարհին ձեզ ամուր կամք եւ մտքի տոկունություն եմ մաղթում։ Թող սերն ու բարօրությունը միշտ ուղեկից լինեն ձեր յուրաքանչյուր գործում։ Հարգելի գործընկերներ, տիկնակ եւ պարոնայք, Արցախի Հանրապետության ազգային ժողովի հատուկ նիստը հայտարարում եմ փակված։ Ազգային ժողովի սեպտեմբերի 9-ի հատուկ նիստի ընթացքում կայացած փակ քվեարկությամբ Արցախի Հանրապետության 5-րդ նախագահ ընտրվել Սամվել Շահրամանյանը, նրա օգտին են քվեարկել ազգային ժողովի 33 պատգամավորներից 22-ը, նա կպաշտոնավարի մինչև 4-րդ նախագահի ժամկետը լրանալը, մինչև 2025 թվականի մայիսը։ Առաջարկում եմ վերհիշենք ազգային ժողովի հատուկ նիստի մանրամասները։ Հանրապետության նախագահի ընտրությանը նվիրված ազգային ժողովի հատուկ նիստին մասնակցել է 31 պատգամավոր։ Այդ պաշտոնում պետական նախարար Սամվել Սերգեյ Շահրամանյանի թեկնածությունն էին առաջադրել 5 խմբակցություններից 4-ը՝ Ազատ Հայրենի Քաղաքացիական Միացյալ Դաշինքը, Հայ Հեղափոխական Դաշնակցությունը, Արդարությունը եւ Արցախի Ժողովրդավարական Կուսակցությունը։ Մեր խմբակցությունը սեպտեմբերի 5-ին հանդիպում է ունեցել պարոն Շահրամանյանի հետ եւ որոշումը կայացվել է հենց այդ հանդիպման արդյունքում պարոն Շահրամանյանի կողմից ներկայացված իր տեսլականը, իր ծրագրերը, իր անելիքները ստեղծված ծանրագույն իրավիճակից դուրս գալու եւ հետագա մարտահրավերներին դիմակայելու իր անելիքների եւ իր ծրագրերի մասով։ Շահրամանյանի թեկնածությունն առաջադրած խմբակցությունները ներկայացրել են իրենց դիրքորոշումը ստեղծված իրավիճակում Շահրամանյանին առաջադրելու կապակցությամբ։ Կիսում ենք իր տեսլականը երկրում, մեր երկրում ազատ անկախ ապրելու իր տեսլականը եւ գտնում ենք, որ Հանրապետության նախագահի թեկնածուն պետք է ունենա առնվազն 4-5 հատկություն, դա որոշում կայացնելու ունակությունն է, ազնվությունը, պարկեշտությունը, համախմբման կարողությունը եւ իհարկե պետական կառավարման համակարգում ունեցած հարուստ փորձը։ Վստահ եմ, որ բոլոր խմբակցությունները իրենց բացատրություններն ունեն Հանրապետության նախագահի թեկնածու առաջադրելու հարցի համար։ Բայց դրա հետ մեկտեղ կասկած չունեմ, որ բոլորի մոտ էլ առաջնային է եղել հարցը կուսակցական ու հատվածական շահերից վերդասելու եւ ազգային ու պետական շահերով առաջնորդվելու մոտեցումը։ Տեղին չեմ համարում այսօր խոսել նախագահի թեկնածուի անցած ուղու նրա արժանիքների մասին, քանի որ այդ ամենը կուտակվել է հենց այսպիսի իրավիճակում դրսևորելու համար։ Սամվել Շահրամանյանը հայտարարել է, որ ճգնաժամային իրավիճակում Հանրապետության նախագահի դասական իմաստով նախընտրական ծրագիր չի ներկայացվելու։ Փոխարենն ավելի վաղ խմբակցություններին է ներկայացրել ստեղծված իրավիճակում պետության առջև ծառացած գոյաբանական եւ ազգաբնակչության անվտանգային ու հումանիտար խնդիրների լուծման իր տեսլականը։ Պետության ամրապնդում, ներքին կայունության ամրապնդում, Արցախի ինքնորոշման իրավունքի պաշտպանում, նրա ազատ կենսագործնեության եւ անվտանգության ապահովում, երկրի տնտեսության զարգացման խթանում, ժողովրդի սոցիալական վիճակի աստիճանաբար բարելավում եւ օրինականության ու կարգ կանոնի ամրապնդում։
Արտաքին քաղաքականության մասին Արցախի համար այլ տարբերակ չի մնում, քան փորձել ինքնուրույն գտնել միջանկյալ իրավիճակից բխող լուծումներ, ընդգծել է Շահրամանյանը, հիշեցնելով հավաքական արևմուտքի եւ Ռուսաստանի միջև հակամարտությունն ու Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները։ Ստեփանակերտը պատրաստ է խոսել Բաքվի հետ, բայց միջնորդների տրամադրած հարթակներում։ Չնայած Ռուսաստանի դաշնության եւ հավաքական արևմուտքի հակամարտության եւ կողմերի հակադիր դիրքորոշումների, պետք է արձանագրել, որ Արցախյան հակամարտության վերաբերյալ աշխարհում ձևավորվել է կոնսենսուս հետևյալ հարցերի շուրջ։ Արցախյան հակամարտությունը կարգավորված չէ, ինչպես պնդում է Ադրբեջանը։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղը հանդիսանում է վիճելի տարածք, որը պետք է ստանա համապատասխան կարգավիճակ։ Արցախը ու Հայաստանը պետք է ունենան ուղիղ տրանսպորտային հաղորդակցություն Լաչինի միջանցք։ Վերջինս ի հակառակ Բաքվի պնդումների արդեն տևական ժամանակ է փակ է եւ պետք է բացվի։ Պետք է գործարկվեն նաեւ տարածաշրջանի այլ ճանապարհներ եւս, սակայն դրանք չեն կարող փոխարինել Լաչինի միջանցքին կամ դիտվել դրան այլ ընտրանք։ Ստեփանակերտը բանակցությունների օբյեկտից պետք է դառնա սուբյեկտ։ Ընդ որում տվյալ պահին քննարկվող հարցերի շրջանակից կախված բանակցությունները կարող են լինել ինչպես բազմակողմ, այնպես էլ երկկողմ, հայտարարել է նախագահի թեկնածուն։ Միակ պայմանը պետք է լինի բանակցությունների կազմակերպումը երրորդ երկրի կողմից ձեռբերված պայմանավորվածությունների կատարման նրա տրամադրած երաշխավորությամբ։ Մեր առաջնահերթություններից է հասնել Լաչինի միջանցքի անվտանգ երթևեկության, գազի եւ էներգակերների կանոնավոր մատակարարումների վերականգնմանը, գյուղատնտեսական աշխատանքների անվտանգ իրականացման ապահովմանը եւ այլ կենսական նշանակություն ունեցող խնդիրների լուծմանը։ Նշվածները իրագործելու համար մենք պատրաստ ենք համագործակցել բոլոր շահագրգիր կողմերի հետ։ Սամվել Շահրամանյանն անդրադարձել է նաեւ Ադրբեջանի կողմից առաջարկվող այսպես կոչված հումանիտար օգնությանը։ Առավել քան ակնհայտ է, որ Լաչինի միջանցքի ապաշրջափակման դեպքում Արցախին որևէ հումանիտար օգնություն տրամադրելու կարիք չի լինելու։ Խորհրդարանում նախագահի ընտրությանը անդրադարձել է միասնական հայրենիք խմբակցության ղեկավար Մարսել Պետրոսյանը։ Նրա գնահատմամբ ոչ թե նոր իշխանություն է ձևավորվում, այլ վերարտադրվում է նախկին իշխանությունը։ Անչափ տխուր է, երբ ԱԺ-ում իրենց անդիմություն հարճակած խմբակցությունները, որոնց հաջողվել էր քիչ թե շատ հանրության համակրանքին արժանանալ, իրենց բարձրագոչ և աղմկահարույց հայտարարություններով պարզվում է, որ նրանք ընդամենը ազգային ժողովում կատարել են իշխանությունների կողմից ներդրված տրոյական ձիու առաքելություն։ Միասնական հայրենիք խմբակցությունն անմասն է փակ դռների ետևում նախագահի թեկնածու անձի փնտրտուքներին։ Ասել է, թե խուսանավել են երկրի համար ճակատագրական ընտրություն կատարելու գործընթացին մասնակից անել միասնական հայրենիք խմբակցությանը։ Պետրոսյանի հայտարարությանն արձագանքել է նախագահի թեկնածու Սամվել Շահրամանյանը։ Ամենահայրգանքով ձեր անձի նկատմամբ, բայց ձեր ելույթում ես տեսել եմ կողմնակալ մոտեցում։ Դուք չեք տիրապետում իրականությանը։ Կլինի հնարավորություն, ես կներկայացնեմ ձեզ իրականությունը և հույսով եմ, որ դուք ձեր կարծիքը կփոխեք այս ամեն ինչի վերաբերյալ։ Պատգամավորները Հանրապետության նախագահ ընտրությանը մասնակցել են փակ գաղտնիք վերկությամբ։ 22 կողմ 1 դեմ ձայների հարաբերակցությամբ Արցախի Հանրապետության նախագահը ընտրվել Սամվել Սերգեյ Շահրամանյանը։ Նրան շնորհավորել են խորհրդարանի ղեկավարի պարտականությունները կատարող Գագիկ Բաղունցն ու նախագահի պարտականությունները կատարող Դավիթ Իշխանյանը։ Ազգային ժողովի հատուկ նիստին զուգահեռ միասնական հայրենիք կուսակցության նախագահի կոչով հավաք է կայացել Ստեփանակերտի վերածննդի հրապարակում ազգային ժողովի շենքի դիմաց։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակն առավոտից բազմամարդ էր։ Քաղաքացիները սպասում էին ազգային ժողովի հատուկ նիստի արդյունքներին։ Հավաքը նախաձեռնել են Արցախի ազգային շարժման ու միասնական հայրենիք կուսակցության ներկայացուցիչները։ Ասում են, եթե ընտրությունը չկայանա, ապա հաջորդելու են նոր ընտրությունը, որին արդեն կարող է մասնակցել նաև միասնական հայրենիք կուսակցության նախագահ Սամվել Բաբայանը։ Բաբայան Սամվելան կանդիդատուր անելալ չի որոշ պատճառներով, բայց ՍՈԴ-ը բնարար ադմինի տարավ, որ ինքը կարողա տնի, բայց արդեն ուշ հալալ ես նիստմը, ինքը իրան կանդիդատորը ընտրացնի։ Երկրորդ փուլը, նոր ընտրությունը արդեն տնելու։
քվեարկության արդյունքն ակցիայի մասնակիցների սրտով չէր, բայց փաստը մնում է փաստ, Արցախը նոր նախագահ ունի, նոր պատասխանատու։ Այսօրվանից պատասխանատու Ղարաբաղին ինելու է եւ ինքը եւ 22 հոգի դեպուտատը ով էր ձայնը տվալա։ Դրանց հետո տվեշ մինի չմեղադրի մինակ նոր ընտրված նախագահին, այն 22 հոգին ով էր ձայնը տվալ, ուրանք ուրանը պատասխանատությունը տանելու է։ Եվ Ղարաբաղը տուտուշային այս վիճակը։ Ազգային ժողովի հատուկ նիստում ինչ են քննարկել կամ Արցախի ապագայի հետ կապված ինչ ծրագիր ու քայլեր ունի նոր ընտիր նախագահը, հարցեր են, որոնց պատասխաններն այսօր չստացան վերազնդի հրապարակում հավաքվածները։ Ես կոնկրետ որպես քաղաքացի վստահ եմ ճում, 22 հոգուն վստահ եմ ճում, կա էլ չի 22 հոգին ճակատագիր որոշել։ Շատ շնորհավոր լինի, դու ես էստե ժողովրդի ներկայացրու ծրագիրը մեր վաղվա օրը։ Չի կարելի ստի։ Մուտքեկաչիկ անձն ժողովրդը ռազմական գաղտիկ չի կստե բացահայտեմ, դու եկեք ծրագիր, քաղաքական ծրագիր։ Չի կարելի ստի։ Քվեարկության արդյունքներին անդրադարձել է նաև միասնական հայերենի կուսակցության նախագահը Սամվել Բաբայանը, նախագահ ընտրվելու կապակցությամբ շնորհավորել է Սամվել Շահրամանյանին, մաղթել, որ անշեղ հավատարմությամբ իրականացնի իրեն առաջադրած քաղաքական ուժերի նախանշած կարմիր գծերի քաղաքականությունը։ Շարունակում է լարված մնալ իրավիճակն Արցախի շուրջ։ Վերջին օրերին առավելակները ադրբեջանական կողմը զորք և զինտեխնիկայի կուտակում Հայաստանի Հանրապետության սահմանների երկայնքով և Արցախի հարևանությամբ։ Այդ մասին վկայող մեծաթիվ տեղեկություններ են հայտնվել համացանցում։ Առանձին օգտատերերի տարածած տեսագրություններում երևում է զինվորական շարասյուների և զինտեխնիկայի շարժ, կան նաև կադրեր զորահավաքից։ Տեղեկատվական դաշտում հիմք նախապատրաստելու հետ մեկտեղ Ադրբեջանը նոր ռազմական գործողությունների է պատրաստվում ռազմական տեխնիկայի և զորքի կուտակումներ իրականացնելով։ Արդեն տևական ժամանակ է, ինչ Բաքվի պաշտոնական դեմքերը խոսում են բանակցությունները փակուղում լինելու մասին և որ բախումն անխուսափելի է։ Թուրքագետ Վարուժան Գեղամյանի կարծիքով առաջկա օրերին Ադրբեջանը և Թուրքիան լայնածավալ պատերազմ կսկսեն Հայաստանի Հանրապետության դեմ։ Եթե հարձակում լինի, ապա այս անգամ այն լինելու է նաև Նախիջևանի կողմից, թիրախավորելով Երասխից մինչև Սյունիքի հարավային ծայրամաս ընկած հատվածը։ Ակնհայտ է, որ այդ ուղությամբ թշնամին մեծ նախապատրաստություն է տեսնում, մասնավորապես ասվում է թուրքագետի գրառման մեջ։ Հրապարակված տեսանյութերից մեկում, սակայն, ուկրաիներենով գրված է, թե Ալիևը Բաքվից 2 դիվիզիա է ուղարկում դեպի Լեռնային Ղարաբաղ։ Պաշտոնական Բաքուն նախ լռում էր, սակայն երբ տեսանյութերը հայտնվեցին համացանցում, հետևեց այսպես ասած պարզաբանումը։ Պաշտպանական գերատեսչությունից տեսանյութ են հրապարակել, ադրբեջանական բանակում շարունակվում են նոր ուսումնական շրջանի հետ կապված զորավարժությունները վերտարությամբ։ Հաղորդագրության մեջ էլ ասվում է ստորաբաժանումների մշտական տեղակայման վայրերից իբր ուսումնական կենտրոններ և հրաձգարաններ տեղաշարժի մասին։ Անցնող շաբաթվա ընթացքում Ստեփանակերտում ևս հացը սկսեցին կտրոնով վաճառել։ Մեկ անձի 1 օրվա բաժինը կազմում է 200 գրամ։ Կտրոնները տրամադրելու նպատակով սպասարկման կետեր են բացվել մայրաքաղաքի մոտ 1 տասնյակ հասցեներում։ 8 օրվա համար նախատեսված կտրոնների տրամադրումը 2 շաբթի սկսվեց և ավարտվեց սեպտեմբերի 8-ին։ Ստեփանակերտում մեկնարկել է հացի կտրոնների տրամադրման գործընթացը։ Սպասարկման կետեր են բացվել թիվ 2, 5, 6, 7, 9, 10 և 12 դպրոցներում, նաև սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության ու բնակարանային հարցերի կոմիտեի վարչական շենքում։ Ստեփանակերտ քաղաքում կա ալյուրի և հետևաբար հացի խնդիր, ինչից ելնելով որոշում է կայացվել վաղվանից, ասենքն սեպտեմբերի 5-ից, Ստեփանակերտում հացի վաճառքը կազմակերպել բացառապես կտրոնների միջոցով։ Վահրամ Առաքելյանի գնահատմամբ կտրոնային համակարգը կբացառի նույն անձին կամ ընտանիքին հացի կրկնակի վաճառքը, ինչն էլ կազդի հերթերի քանակին։ Յուրաքանչյուր կտրոն ունի իր համարը և ենթահամարը։ Կարևորը այստեղ կտրոնի համարը և կապված ալյուրի պաշարների տեղափոխման խնդիրների հետ մենք յուրաքանչյուր օր սոցապնախարարությունը տեղեկատվական միջոցներով տեղեկատվություն կհաղորդի կիրազեկի բնակչությանը, թե որ համարի կտրոնը որ օրն է վաճառվելու։ Այսինքն այսօր ես հայտարարում եմ, որ վաղվանից վաճարքի կետերում ընդունվելու են թիվ 1 կտրոնները և յուրաքանչյուր օրվա վերջին կիրականացվի իրազեկում, թե հաջորդ օրը որ համարի կտրոնն է արդեն իրացվելու, որպեսզի քաղաքացին այդ համարի կտրոնով ներկայանա վաճարքի կետեր։
Քաղաքացին սպասարկման կետ պետք է ներկայանա իր և ընտանիքի անդամների անձահաստատող փաստաթղթի ու հանրային ծառայությունների համարանիշի բնօրինակներով։ Հացի կտրոնը տրամադրվում է 8 օրվա համար։ Մեկ շնչի հաշվով հաշվարկը կատարված է, այսպես ասած, մեր կես հացի մոտ 200 գրամի չափաբաժնով։ Ինչ վերաբերում է փուրերին, ապա յուրաքանչյուր քաղաքացի այն կարող է ձեռք բերել իր նախընտրած փուրում։ Հոֆարային անջատումների պատճառով սպասարկման կետերում ևս ընդմիջվում է աշխատանքը։ Սպասարկման կետերի հոֆարային անջատումների գրաֆիկը հրապարակվում է սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության Facebook-յան էջում։ Օպերատորները մուտք են անում տվյալ քաղաքացու համապատասխան բազա և անմիջապես տեղում տրամադրում կտրոն, այսինքն բազան պետք է մուտք արվի, համարակալվի տվյալ կտրոնը, որից հետո տրամադրվի քաղաքացու։ Նախարարության խնամքի տակ գտնվող երեխաների և քաղաքացիների հացի ձեռքբերման հարցը կհոգագերատեսչությունը։ Արդեն սեպտեմբերի 6-ից հացի կտրոններ կտրամադրվեն միայն սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության ու բնակարանային հարցերի կոմիտեի վարչական շենքում։ 8 օրվա կտրոնների սպառումից հետո արդեն կմշակվի նոր համակարգ, կարծում եմ մենք պետք է քննարկենք և բնակության համար ոչ դժվար տարբերակ մտածենք, որպեսզի ավելի ջուրին ձևով մենք տրամադրենք նոր կտրոններ։ Հացի ձեռքբերման հարցը շրջաններում կանոնակարգվել է ավելի վաղ համայնքապետարանների կողմից տրամադրվող կտրոններով։ Սեպտեմբերի 5-ից Ստեփանակերտում հացն արդեն կտրոններով են վաճառում։ Ընդհանուր առմամբ քաղաքացիները դժգոհ չեն, արդեն 2-3 շաբաթ է հաց հաջողվում էր գնել միայն մի քանի ժամ հերթերում կանգնելուց հետո, այն էլ կտրոնով առաջարկվողից ոչ շատ։ Կտրոնով վաճառքի դեպքում մտահոգություններ կան հացի, քանակի և որակի հետ կապված։ 74-ամյա Ալեքսանդր Սարգսյանը վերջին անգամ մեկ շաբաթ առաջ է կարողացել մի քանի հաց գնել։ 3 կտրոնները ստացել, այսօր եկել է 5 հոգանոց ընտանիքի համար 2.5 հաց գնելու։ Ասում է, չի հերիքում, բայց պետք է հարմարվենք։ Հարկ Աստծո, որ ես կտրոնենը տրամադրել եմ մեզ, այդ մի քիչ առաջ խաղացում է, էլ հերթեր չենք կանգնում։ Դեմա, ուրեմն պիտի այնպես դասավորենք, որ ամեն մի հոգին պիտի կես հացից ավել մի սաղ օրը չուտի։ Համեմատելով մինչև կտրոնների տրամադրումը և կտրոնների տրամադրումից հետո հաց գնելու գործընթացը, Ռուդոլֆ Հակոբյանը գոհունակություն է հայտնում։ Ժամերով հերթ կանգնելը հոգնեցուցիչ էր։ Կտրոններ երի լավալի փիշի։ Դեր գելուս իորից չնաստում, վեշտ է սախսուտ կան առավոտ ոչ ենս պրրմ, կշերի ժամի չոցին հեգին հացրեցնամ։ Գայանե Պողոսյանը եկել է իր ընտանիքի բաժին հացը գնելու, հաճելիորեն զարմացած է, մինչև փողոցը հերթեր չկան։ Ստի ավելի լավ է, քան գիշերները մինչև առավոտ 6-ը կանգնելը։ Կես կլալ մի հաց, երկու հաց կամ 3 հաց յուրունելիս ու մինչև առավոտ 6-ը ստե կգնելիս։ Քաղաքացիներն ընդհանուր առմամբ գոհ են կտրոնային համակարգից, հերթեր գրեթե չկան։ Քաղաքացիների հիմնական մտահոգությունը այժմ էլ հացի քանակն ու չափսն է։ Մենք չհաշված թորնես ու շունչենք։ 4 հատ մենակ տղամարդ արդեն, այդ կես հացի այդ տղամարդկանց հերիք չի։ Ուտելի հասակներն է, 23 տարեկան, 24 տարեկան զին, որ խոխեք են, առավոտը կյամն ու գյուն կյամն ոտում են զին։ Հա, բայց գոյությունը էլի կպահենք։ Այս 3 օրին վերելար չի։ Զորը մի թերա, վեր մի շիլ էի պելնք ընդիկեր ալ, տա ալ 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 Այդ կես հացը ամեն օր ես պարտադիր միջև մաղս, ես դեղմ խմում։ Կես հացը ծաղր է ուղակի, ծաղր մի հոգու համար մանավանդ 60-նանց, 70-նանց քաղաքացիների համար։ Ստեփանակերտի հացի փռերի աշխատակիցներից է Նարինե Բադասյանը, տեղյակ է քաղաքացիների մտահոգություններից, փորձում են կարգի շրջանակում գոհացնել բոլորին։ Շատ բողոքներ կա այս կես հացի պահով, որովհետև էս մեզ համար էլ է դժվար, շատ ցավալի է, պահալինեմ, որ շերքի վրա ենք դնում, որպես իրենց հասանելիքը հասնի, քիչ չի լինի, աշխատում ենք ժողովրդի կողմը լինի հացի այդ քաշը։ Կտրոնային համակարգը գործարկելուց հետո մայրաքաղաքում հացի հերթեր քիչ ենք հանդիպում, սակայն հացի խնդիրը մնում է օրհասական։
Vor քաղաքացիների մտահոգություններն անհիմն չեն անցաճապատվա ընթացքում նաև վերահսկողներն են համոզվել։ Հացի արտադրամասերում խախտումներ են գրանցվել։ Որոշ արտադրամասերում վաճառվող հացը նախատեսված կշիռը չի ունեցել։ Վերահսկող մարմինը շատ դեպքերում հանդես է եկել նախազգուշացումներով, իսկ որոշ դեպքերում ազդեցության ավելի ազդեցիկ լծակներ է կիրառել։ Մեկ այլ խնդիր՝ տրամադրված ալյուրին համապատասխան պատկան մարմին կտրոններ չներկայացնելու հետ է կապված։ Այն արտադրամասերը, որոնք այդ պայմանը չեն ապահովի, հաջորդ անգամ ալյուր չեն ստանա։ Նման արտադրամաս արդեն կա։ Ալյուրի սղության պատճառով արդեն երկրորդ օրն է հաց ներածվում է կտրոններով, իսկ ալյուրը տրամադրում է գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը։ Հացի բոլոր արտադրամասերը ստացել են ալյուրի առաջին խմբականակը։ Ըստ պայմանի, երկրորդ խմբականակն ստանալու համար նրանք պետք է հիմնադրամ ներկայացնեն վաճառված հացի համար ստացված կտրոնները։ Այն հացի արտադրամասերը, որոնք ամբողջությամբ չեն ներկայացրել իրենց կտրոնները, իրանք արդեն ալյուրը ստանում են այն քանակով, ինչքանով որ ներկայացրել են կտրոնները։ Հիմնադրամի փոխտնօրենի խոսքով կտրոնների ներդրման երկրորդ տորվա կտրվածքով բաժանվել է արդեն ալյուրի երրորդ տորվա չափաբաժինը։ Կարող է լինեն արտադրամասեր, որոնք չունեն այս պահին ալյուր, փակել են, ասում են, չենք աշխատում, սակայն դա կապված է նրա հետ, որ իրենք չեն վերադարձրել կտրոնները ամբողջությամբ։ Երբ որ վերադարձնեն ամբողջությամբ, նրանց նույնպես տրամադրվելու է իրենց բաժին ալյուրը։ Այսօր նաև համացանցում տեղեկատվություն է շրջանառվել այն մասին, որ հացի պակասը կարող է պայմանավորված լինել նրանով, որ հաց թխելու փոխարեն տնտեսվարողը բարձր գնով ալյուր է վաճառում։ Փրերի չաշխատելու և հացի վաճառք չիրականացնելու պատճառները տարբեր կարող են լինել, ասում է տնօրենի տեղակալը, և չի բացառում նաև այդ վարկածը։ Կարող են լինել հացի արտադրամասեր, որոնք չեն իրացրել այդ ալյուրը, այսինքն չեն օգտագործել, դրա մասով արդեն կզբաղվեն համապատասխան կառույցները։ Անկախ կտրոնի ժամկետից մեր քաղաքացիները կարող են գնել իրենց բաժին հացը։ Հասնի 4-րդ կտրոնի դիմաց ստանալու իրենց հացը, կարող են ստանալ նաև երկրորդով, երրորդով, այսինքն վաղեմության ժամկետ չունեն։ Կտրոններով հացի իրացման վերջին 2 օրվա աշխատանքի հիման վրա գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը հանդես է եկել հայտարարությամբ, ըստ որի հաց արտադրող ընկերությունները պետք է խստորեն պահպանեն նորմերը, հակառակ դեպքում նրանք կզրկվեն մատակարարվող ալյուրից։ Նախատեսված քանակով կտրոններ հիմնադրամ չներկայացնելու պատճառով 3 արդեն իսկ ասացվել է ալյուրի մատակարարումը Հեքիմյան 6 հասցեում գտնվող Grand Brand ընկերությանը։ Արցախի Հանրապետության Պետական Տեսչությունների Կառավարման Կոմիտեի Սննդամթերքի Անվտանգության Պետական Վերահսկողության Տեսչության աշխատակիցները վերահսկողություն են իրականացրել Ստեփանակերտում գործող 5 տասնյակից ավելի հացի արտադրամասերում՝ ստուգել հացի քաշն ու որակը։ Հացի քաշը, որը պետք է տատանվի 400 պլյուս մինուս 3% սահմաններում, 1.50-ից 410 գրամ։ Եվ որակի հետ կապված խնդիրը, որը որ ի սկզբանե սահմանված չափաբաժինակար 150-50-30, 150 ցորենի ալյուր, 55 տացորենի ալյուր և 30 կիլոգրամ է թեփ։ Ստուգումների արդյունքում էական խախտումներ չեն արձանագրվել։ Տատանումները եղել են նորմայի սահմաններում։ 350-ից 410 Դիտարկումները շարունակվում են, իսկ մեր քաղաքացիներն իրենց դիտարկումներն ու բողոքները կարող են հայտնել Պետական Տեսչությունների Կառավարման Կոմիտեի թեժ գծին 50-99 հեռախոսահամարով։ Բազմաթիվ անլուծելի դարձած խնդիրներին հակառակ ուսումնական տարին սկսվել է, գրենական պիտույքներ չկան, դասագրքերի, ուսումնական նյութերի թարմասումներ չեն եղել, շատ երեխաներ դպրոց են հասնում առանց նախաճաշելու, թերսնված, շատերը ոտքով երկար ճանապարհ կտրելով, այդքանով հանդերձ ուրախ են, որ ուսումնական տարին ժամանակին սկսելու որոշում է կայացվել։ Արցախի կրթօջախներում նոր ուսումնական տարվա մեկնարկը հազարավոր աշակերտների համար տրվեց անսովոր պայմաններում։ Բացակայում են դասագրքերը, ուսումնական մի շարք նյութեր, նաև տրանսպորտ ու սննդամթերք չկա, բայց սեպտեմբերի 4-ին դպրոց չտապող հազարավոր մանուկների համար այդ ամենը խոչընդոտ չդարձավ։ Ավելի քան կես ժամ ոտքով ճանապարհ պիտի անցնի 11 տարեկան Մարիամը, որ կարողանա տնից դպրոց հասնել, ու հասել եմ։ Հեքիմյանից մինչև առաջի դպրոց ոտքով եմ եկել, և ինձ համար մի քիչ դժվար է։
Արցախում հազարավոր երեխաներ արդեն մոտ 9 ամիս զրկված են նաև կրթություն ստանալու իրավունքից։ Արցախի շրջափակման հետևանքով գազի էլեկտրոէներգիայի խափանումների պատճառով այս երեխաները նախորդ ուսումնական տարում բազմից սարկադիր արձակուրդ են գնացել, շատ անգամներ տապալվել է դասապրոցեսը։ Այժմ էլ պաշարման պայմաններում նոր ուսումնականն է սկսվել։ Տրանսպորտ չկա, որ ամեն օր ոտքով կարողանան դպրոց հասնել, չորրորդ դասարանցի 9 տարեկան Գոհարը այս տարի ստիպված փոխել է դպրոցը։ Ես Թումանյանն եմ, ես 9 տարեկան եմ, հասել եմ 10 րոպեում, լավ է, որ դասերը սկսվել է, ես շատ ուրախ եմ։ Փոխարենը երկար ճանապարից ու ոտքով քայլելուց չի հոգնա 0 դասարան հաճախող 4 տարեկան Արամը, գիտի ինչի համար է դպրոց գալիս և առանց տրտնջալու ամեն օր գալու եմ։ Ես Արամն եմ, դպրոց եմ գնում։ Դպրոցում ինչ ես սովորելու, Արամ? Տարեյ։ Ինչ։ Նկարել, գումարում հանել։ Այսօր ոտքով ես եկել դպրոց, հոգնել ես ճանապարհին։ Չէ։ Տրանսպորտի խնդրի բացակայության պատճառով ոչ բոլոր երեխաներն են կարողացել այսօր դպրոց հաճախել։ Տասնյակ երեխաներ պարզապես մնացել են տանը։ Ստեփանակերտի Խաչատուր Աբովյանի անվան համար 1 հիմնական դպրոցի 3-րդ դասարանում այսօր 3 բացակա ունեն, հենց տրանսպորտի բացակայության պատճառով։ Ձգտում ենք ամեն ինչ հարմարեցնել այս պայմաններին, պակաս ունենք գրենական պիտույքների, որ էլի ինչքան հնարավոր է, ուզում ենք ամեն ինչ անել, որ այդ բաց երեխաները չնկատեն, նորմալ ստացվեն մեր ուսումնական գործընթացը։ Հակառակ առկա բոլոր դժվարություններին դպրոցներում դասերը սկսելը ճիշտ որոշում են համարում և աշակերտները, և նրանց ծնողները։ Հասկանում են, կրթությունը կարևոր դեր ունի, հատկապես մեր օրյա իրականության մեջ։ Դժվարն առանց ուտելիքի դպրոց հաճախելն է, բայց դրան էլ կդիմանան, ասում են 9 ամիս քաղցրի Կարոտ, իրենց մանկության հեքիաթը կորցրած այս փոքրիկները։ Մեր տանը ուտելիք եթե գտնվի, ինձ նետ կվերցնեմ բերեմ, ինձ համար դա պրոբլեմ։ Եթե չգտնվի, սոված կգամ։ Որովհետև ես սիրում սովորել, սիրում եմ դպրոցը և մտածում եմ, որ պետք է անկախ պայմաններից մարդ գիտելիք ստանա։ Վատ է, որ բոլոր երեխաները չեն կարող մտնեն բուֆետ և իրենց ճաշը ուտելու, և նրանք այտենց քաղցած են գալիս դպրոց։ Ես շատ եմ ուզում գալ դպրոց, որ տեսնեմ իմ ընկերներին և նրանց հետ խաղամ։ Ինձ թվում է երեխան պետք է գիտելիք ստանա, դպրոց սկսելը չէ ճիշտ է, ճիշտ եմ համարում։ Երեխաների համար աշխույժ ու հետաքրքիր առօրյա, ծնողների համար կյանքի կարևոր փուլ նոր հոգսերով ու նոր մտածմունքներով։ Վաղ են արթնանում, ոտքով ճանապարհ անցնում ու այդքանից հետո դեռ չգիտեն օրվա ընթացքում դպրոցում մի քանի ժամ դասանող երեխան ինչով պիտի սնվի, որ կարողանա դիմանալ։ Ունենք տրանսպորտի խնդիր, պետք է արդեն երեխաներին արդեն շուտ ենք արթնացնում, որպեսզի րոպե առաջ արդեն դպրոցում լինենք։ Սննդի հետ կապված դեռ չգիտեմ, դեռ այսօր առաջի օրն այնպես ուսուցչուին էլ ասեց, մի փոքր բան կդնեք, պետք է մտածել այդ փոքր բանը ինչ պետք է լինի, նու կաշխատենք ամեն դեպքում ինչ-որ բան դնել։ Երկար դասերի ու դասամիջոցների արանքում դպրոցական նստարանին նստածել այս փոքրիկները շարունակում են բացված ճանապարհների մասին երազել։ Իրենք գիտեն լավ կրթություն ստանալու, նոր ու գեղեցիկ դասագրքերով սովորելու, սովորական շոկոլադին կարոտ չմնալու համար օր առաջ պետք է բացվի Հայաստան-Արցախ կյանքի ճանապարհը։ Դեռ հնարավոր չէ կանխատեսել, թե Ստեփանակերտում երբ կվերաբացվեն պետական մանկապարտեզները, փակվելու միակ պատճառը սննդի բացակայությունն է։ Օգոստոսին հազիվ են դիմացել վերջին հնարավորություններով, շրջաններում մանկապարտեզները դեռ շարունակում են աշխատել, քանի որ տեղում հնարավոր է ինչ-որ կերպ բարեն հայթայթել ու մանկապարտեզներին մատակարարել։ Սննդի բացակայության պատճառով Ստեփանակերտի պետական մանկապարտեզները սեպտեմբերի 1-ից չեն գործում։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում ասում են դժվար են գնացել այդ քայլին, բայց ադրբեջանական պաշարման հետևանքներն օրացոր խորանում են։ Օգոստոսի համար արդեն պարեն գնելու հնարավորություն չկար։ Սնունդը մեկ ամսվա կտրվածքով ապահովել է սոցապ նախարարությունը պահեստներից, երեխաների թվականակին համապատասխան մանկապարտեզները ձիրքին վերել անհրաժեշտ սնունդը, իսկ Միրգ Բանջարեղենը շաբաթվա կտրվածքով ձեռք է բերվել Բանջարեղենի խանութներից մեր մատակարարի միջոցով։
Ստեփանակերտում գործող Շուշիի հադրութի պետական եւ հայ ավետարանչական ընկերակցության մանկապարտեզներն առայժմ աշխատում են, քանի որ ավելի ուշ էին սննդի տեսքով աջակցություն ստացել, իսկ համայնքներում մանկապարտեզների սննդի հետ կապված հարցերի զգալի մասը լուծում են տեղում։ Իրենք կարողանում են ձեռք բերել տեղական մուսամթերքը, կատնամթերքը, ձուն, հացը եւ հնարավորություն ունեն աշխատելու դերևս։ Իսկ քաղաքում խնդիրները ավելի շատ են, ավելի լուրջ են եւ դրա համար փակված են հիմնականում։ Ըստ Հովանիսյանի, ադրբեջանական պաշարման հետևանքով ստեղծված իրավիճակում հնարավոր է կազմակերպել միայն դպրոցների նախապատրաստական խմբերի աշխատանքը, բայց դա էլ պատասխանատուների խոշորացույցի տակ է։ Մշտադիտարկում պիտի անցկացվի 1-2 շաբաթով, ինչպես մնացած հանրակրթության, այնպես էլ նախադպրոցական խմբերի իրավիճակի հետ կապված էլի ապագա անելիքները դրա կորոշենք, ինչ անենք, ինչ չանենք էլի։ Միրգ Բանջարեղենի ձեռքբերման նպատակով տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը Ստեփանակերտի մանկապարտեզների համար հատկացրել էր էլեկտրամոբիլ, որն աշխատել է մինչև օգոստոսի վերջը։ Երեխաները մանկապարտեզները փակվելու հետևանքները կզգան ավելի ուշ, ծնողներն արդեն զգում են։ Աշխատող մայրիկները լուրջ խնդիր ունեն գնալ աշխատանքի, կանգնել վերջ չունեցող հերթերում ու հասցնել հոգալ երեխաների խնամքը, շատերի համար սա արդեն անհաղթահարելի խնդիր է։ Հացի բացակայության պատճառով սեպտեմբերի 1-ից Ստեփանակերտի մի շարք մանկապարտեզներ դադարեցրել են աշխատանքը։ Այս հանգամանքը շրջափակման առաջացրած բազում խնդիրներին ավելացրել է ևս մի քանիսը։ Մանկապարտեզի տարիքի երեխա ունեցող շատ ծնողներ մինչև այդ աշխատանքի էին գնում, հանգիստ լինելով, որ իրենց երեխան մանկապարտեզում է։ Մարիա Սարգսյանը երկու երեխայի մայր է։ Մեծին Անահիտին մանկապարտեզ էր տանում, մինչև փոքրի Վարդանի ծնվելն էլ աշխատում էր։ Ամուսինս աշխատում է, ապրում ենք 5 հոգով, սկեսուրիս հետ, երկուսով իրենք աշխատում են բլոգադայի պատճառով, երեխան զրկվել է մանկապարտեզից, քանի որ մանկապարտեզ չկա, ես չեմ կարողանում աշխատել։ Մանկապարտեզը նաև երեխաների սննդի հարցներ լուծում, փոքրինչ թեթևացնելով ծնողների հոգսը։ Ճիշտ է, շրջափակման ընթացքում մանկապարտեզներում սնունդը պակաս էր, տեսականին աղքատ, բայց երեխաները գոնե սոված չէին մնում։ Այնտեղ կարողանում են էլի ինչ-որ չափով ուտելիքներ տրամադրել երեխաներին և մենք վստահ ենք, որ երեխաները մի բան կերել են, բայց այստեղ տանը իրիկունները մի բան ես էփում, որ առավոտ վեր կենա մի բան ուտի, ընդհանրապես չկա, իրանց նախաճաշ, չգիտենք, երեխաները վիտամիններ չկա, որ սնվեն դրանով։ Մարիան հույս ունի, որ հացի խնդիրը շուտով կլուծվի և մանկապարտեզները կբացվեն։ Եթե երեխաներին հնարավորություն լինի մանկապարտեզ ուղարկել, անպայման ես կուղարկեմ։ Անկել են տուն, երեխաների քունը, ուտելիքը, ամեն ինչ խառնվել է, ամեն ինչ։ Երեխան անընդհատ ուզում է ուտել, միշտ այդ չկար, ինքը ռեժիմով սնվում էր, բայց հիմա չգիտեմ ինչի անկախ անընդհատ ուզում է ուտել, անընդհատ։ Ես եմ ուզում, աչքերը բացում եմ, մամ, խնդրում եմ էլի մի հատ կոնֆետ տուր։ Բացի հարցի սոցիալական կողմից, Մարիան կարևորում է նաև երեխաների կրթության հարցը։ Մանկապարտեզները փակվելու պատճառով խաթարված է նաև փոքրիկների կրթության, միմյանց հետ շփվելու գործընթացը։ Ճիշտ է, ես փորձում եմ տանը, բայց երկու երեխաների հետ անընդհատ չի լինում, ես նրան բան սովորեցնեմ։ Փորձում ենք, որ իրան ինչ որ կերպ մի բան սովորեցնենք, բայց այնտեղ դաստիարակները շատ լավ դաստիարակներ են, երեխան, որ գնում է մանկապարտեզ, ամեն օր մի նոր բան է սովորում գալիս։ Անահիտը մանկապարտեզ է հաճախել շուրջ 7 ամիս, արագ հարմարվել է, այսօր էլ կարոտում է ընկերներին և դաստիարակներին։ Թե դա երբ հնարավոր կլինի, չեն կարող պատասխանել նաև պատասխանատունները։ Մանկապարտեզներում սպառվել են սննդի պաշարները, պաշարման պայմաններում դրանք լրացնելու հնարավորություն չկա։ Արցախի Հանրապետության իշխանությունները որոշել են թույլ տալ Ասկերան քաղաքով ռուսական բեռների մուտքը, այս մասին տեղեկացնում են Արցախի տեղեկատվական շտաբից։ Օգնությունը, որը պարունակում է ռուսական արտադրության կենսական նշանակության ապրանքներ, օրերս Արցախի ուղարկվել ռուսական կարմիր խաչի միջոցով այդ կազմակերպության մեքենաներով։ Արցախի Հանրապետության իշխանությունները, ելնելով Ադրբեջանի կողմից իրականացվող լիակատար շրջափակման հետևանքով առաջացած սուր հումանիտար խնդիրները մեղմելու անհրաժեշտությունից, որոշել են թույլ տալ Ասկերան քաղաքով ռուսական բեռների մուտքը մեր հանրապետություն։
միաժամանակ ձեռք է բերվել պայմանավորվածություն, համաձայն որի Լաչինի միջանցքով վերականգնվելու են հումանիտար բեռնափոխադրումները ռուս խաղաղապահների ու Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից, ասված է հաղորդագրության մեջ։ Մենք կշարունակենք հետևել զարգացումներին, շաբաթը կամփոփենք միասին, իսկ այս հանդիպման համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղաղությամբ։